Մենք հաջորդ սերնդին կարծես թե թողնում ենք Արցախի չլուծված հարցը։ Մտածում եմ ես, գուցե սերնդափոխություն լինի, կան ուրիշ քաղաքական գործիչներ, ուրիշ լրագրողներ, մի քիչ եւ Հայաստանում եւ Ադրբեջանում, ուրիշ ձևի կնայեն այդ հակամարտությանը եւ գտնեն դրա լուծումը։ Դեք նախ ես ակնհայտ չեմ այդպես մտածելու, որ թողնում ենք հաջորդ սերունդներին։ Եվ միգուցե լի շարգման առարկա դառնա, բայց փաստակներից մեկը, որ այսօր ես վարչապետ եմ, հենց դրա հետ է նաև կապված։ Բանակցային պրոցեսը պետք է շարունակվի։ Մենք մեր դիրքորոշումները չենք փոխելու Արցախի հարցում։ Երբ որ դուք ասում եք ուրիշ, ես մի քիչ մտահոգվում եմ, ուրիշ ասինքն ինչ, Հայաստանում կարող են գալ մարդիկ, ովքեր կհամաձայնեն Արցախը անել Ադրբեջանին, ինձ համար դա մի քիչ անհասկանալի կլինի։ Խոսքը փոխադարձ սիճումների մասին։ Եվ եթե հաջորդ սերունդների մասին է խոսքը գնում, ես կարող եմ գերեզմանում շուրջ գամ այսպես, այդպիսի բան լսելով։ Հենց ամբողջ խնդիրը դրանում է, այո, երբ որ ադրբեջանցիները ազատվեն պատրանքներից, ող փոխզիջում նշանակում է զիջում միայն հայկական կողմերի կողմից, ձև չի, այ երբ որ իրենք հրաժարվեն այդ պատրանքներից, որ փոզիցիոն նշանակում է զիջում հայկական կողմերի կողմից եւ ադրբեջանական կողմի կողմից, այդ ժամանակ իհարկե խնդիրը կարող է լուծվել։